Ես ռագացիցային կողմ հայտնված մարդիկ եւ մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո բարև ձեզ ու հայտնվել եք կիսաբաց լուսամուտներից ներս։ Լիլիթ Ասատրյանը կյանքի դժվարությունների համը զգացել է դեռ վաղ մանկուց։ Ինքն իրեն մեղադրելով հարազատ եղբոր դաժան մահվան մեջ նա ուշքի եկավ միայն Աշոտի հետ ամուսնությունից հետո, բայց այս անգամ էլ կյանքը նոր փորձություններ էր նախատեսել Լիլիթի համար։ Ամուսնու մութ անցյալի մասին Լիլիթն իմացավ միայն համատեղ կյանքի ընթացքում։ Ով էր Աշոտը, ինչ էր թաքցնում իր կնոջից եւ որտեղ են այսօր նրանց ընտանիքում ծնված 3 երեխաները, կիմանաք երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում։ Անցյալի ստվերները կիսաբաց լուսամուտներից ներս։ Վիկին Լիլիթն արդեն մեր տաղավարում է, բարի երեկո, շնորհակալ եմ կիսաբաց լուսամուտներին դիմելու համար։ Եվ այսպես 87 թվական, ինչով էր ձեր կյանքի պատմության մեջ նշանավոր այս տարեթիվը։ Մինչև 87 թիվը ունեցել եմ անհոգ ու ուրախ մանկություն։ 87-ի գարնանը ապրիլի 11-ին հաճախ էի տատիկիս տուն գնում, որտեվ շատ էի սիրում տատիկիս։ Կիրակի օր էր, ուրբաթուր գնացել էի շաբաթ կիրակի տատիկիս մոտ մնալու համար, որ երկու շաբաթի գայ պիտի դպրոց գնայի։ Չեկա, մաման եկավ իմ հետևից, 8 տարեկան էի, երկրորդ դասարան, եկա, որ ինձ տանի Եղիշիկի հետ, միջնեք քույրս, Լուսինեն, գիրկը, գրկի երեխա էր, 2 տարեկան։ Տատիկենց տանը մարդ չկար, մենակ էի, տատիկս չգիտեմ ուր էր, տան մի խոսքով մարդ չկար, ես մենակ էի, բա տանը մարդ չկա, ասեցի չէ, ասես դե հակնվի գնանք, էլ չմնանք, ասի դու գնա քուչա, տենց էինք ասում մեր այդ թաղամասին, քուչա էինք ասում, ասի դու գնա, ես հեսա հակնվում եմ գամ, դե մանկական չարաճճիություն, պաղկվել եմ, որ չգնամ, խապել եմ մամային, չեմ ուզում գնամ։ Ատենց մաման Եղիշիկին ուղարկում, ասում է գնաց ինչ եղավ քույրդ։ Մինչև տատիկի տուն հասնելը տրակտոր կար, այդ փողոցում ծառերն էին սրսկում։ Տրակտորով սենց այդ վալը աշխատում է, էլի տենց բարդ մեխանիզացիա, չեմ կարող ասել։ Ու տենց մի խումբ երեխեք են հավաքված լինում, բա Եղիշիկ նա ինչ հետաքրքիր բանա, ֆրմա է դի այս կոմենկում ու երեխեն մոտենում ատենց։ Քանի տարեկան է երեխայը լինում։ 7 տարեկան։ Պիտի գնար առաջի դասարան, բոլոր շորերը, պայուսակը հիշում եմ լավ, շատ լավ եմ հիշում, առել էինք արդեն։ Ու տենց միջև, ու ես արդեն հեռու չէր էլի տատիկից տնից, ես լսեցի սենց ինչ-որ ձայն էր, չէի հասկանում, մտածեցի ասես ինչ հարսանիքա, վազեմ նայեմ, ինձ թվաց հարսանիքա, այդ ձայները տենց էր էլի լսվում, վազեցի այդ մասը տեսնեմ արդեն աղբորս տարել են մի կոմի վրա ու սպիտակ սավանը փրել են, էլ չհասավ ինձ, որ կանչեր։ Իրականում ինչ էր պատահել։ Իրականում պատահել էր, որ ինքը մի քիչ մոտ էր գնացել այդ տրակտորին, այս մասից բռնել էր այդ, որ պտտվում է այդ վալը, վարորդ այդ ժամանակ այդտեղ չի լինում, դե ինքը պիտի իր բանի մոտ լիներ էլ այդ մեքենայի, որտեվ բաղջի տերերը իրանք սրսկում են, ինքը պիտի լիներ իր ղեկին, իր մեքենայի մոտ, այտենց ֆրացրել էր, ինչ թափիա ֆռում, ու 48 կոտրվածքեր ստացել, տեղում էր մնացել։ Այսինքն աղացել էր։ Աղացել, հա, այդպես։ Հիմա ինչի մենք հիշեցինք ձեր կյանքը այս պատմությունից հետո, որովհետև դուք ասում եք, որ մանուկ ժամանակից մինչև գիտակից կյանքը դուք ուշքի չեք եկել, որովհետև միշտ մեղադրել եք ձեզ։ Մեղքի զգացումը միշտ իմ հետ է, ինձ հետ ապրել է, իմ չեմ իմանում, ես ինձ շատ մեղավոր եմ զգացել։ Որ եղբայրը եկել էր ձեր ետևից, այո։ Իմ ետևից, իհարկե իմ ետևից էր եկել, եկել էր, որ ինձ կանչեր, եթե ինձ չգար չկանչեր, այդ դեպքը չէր պատահի, ես պիտի հակնվեի ու գնայի, որ մամայի հետ տուն գնայինք։ Կներեք, էլի ավելացնեմ, ունեմ շատ լավ ծնողներ, հայրիկս համալսարանի մեխմատներ ավարտել, գյուղում դասավանդում էր հանրահաշիվ երկրաչափություն, ու Կոտայքի մարզում նման մաթեմատիկոս իրան գարուն ամսագրերով էլ են տվել որպես խելքի, մրցույթ էր եղել այդ տարիներին ուսուցիչների միջև, այդ խնդիրը իմ հայրիկն ա լուծել, գարուն ամսագրով էլ են իրան տվել, այն ժամանակ գարուն ամսագիր կար, մամասել բուժքույր էր,
Հետո այդ դեպքից հետո 2-3 տարի մի կերպ հաճախեց դպրոց, արդեն ինքը իրան խմիչքի տվեց, բայց գնում էր դպրոց։ Ու էլ չկարողացավ։ Դպրոցի տնորենը հրաժարականը պապայի չէր ընդունում, ասում էր դու պիտի դուրս չգաս, դու պիտի աշխատես, քո նման խելքով մարդիկ, բայց դե չկարողացավ էլ շփվել։ Չէր կարողանում երեխան հետ շփվել, չէ, այդ 2 տարին ինքը կարելի ասել խմած է գնացել, բայց գնացել ինքը շատ լավ մասնագետ էր։ Մամաս էլ բուժքույր է եղել, 4 տարի է որ չի աշխատում, արդեն տարիքային կրճատման տակ ընկավ, շատ լավ ծնողներ եմ ունեցել։ Այ պատմում եք թե երեխ դուք ինչ տեսակ ընտանիքում եք ծնվել, դասյարակություն, կրթություն շատ կարևոր է եղել ձեր ծնողների համար, դուք առաջին տարին 95 թվականին չեք կարողանում ընդունվել բարձրագույն արդեն պապան դպրոցից դուրս էր եկել ու այդ շատ խառը տարիներն էր, մութոլուս տարիներն էր, ես շատ միջնակարգս ավարտել եմ գերազանց, իմ շարադրությունները ուսուցչանոցում էին կարդում ու չէին էր զարմանում ուսուցիչները, որտեղ ասում էին Գազանի աղջիկն է, իհարկե պապայի մականունը Գազան է, Խելքի, իմ պապայի մականը Խելքի Առումով, Խելքի Առումով, այո, Գառնի, որ մտնում են, Ենոք Հասատրյան չէ, Գազանին ենք ուզում, ինքը միշտ ասում էր, ես սովորեցի, ինչ արեցի, որ լացում է, ասում էր, բա հիմա ես չտանեմ գործերս, տամ, բա չեմ թունվեմ, ասում էր, ես սովորեցի, ինչի հասա այսօր, որ դու սովորես, ինքը արդեն երկրորդական համարեց այդ սովորելը։ Ու դպրոցից հետո դու գնում եք աշխատելու։ Ես տան մեջ էի աշխատում, չէի գնում, մեր թաղում մի հատ մարդ կար, ինքը պոպոկ էր բերում, Մուրաբի համար, որ է, կանանչ պոպոկ։ Բերում էր, փողով մաքրել էր տալիս, ես տունը նստած, ես չէի ամանչում, որ ձեռքերս սևանում է, ես տունը նստած մաքրում էի, մի պոպոկը, մի դրամ, ես օրը 1000 դրամ փող էի աշխատում, երբեք չեմ ամանչել, թե հիմա չգիտեմ, մենք չունեինք դրա կարիքը, ամանչելու կարիք չկա, բացարձակ ինձ թվում է, չուն, պարզապես որպեսի պարապ չմնամ, թե չէ գումարի կարիքը այդ ժամանակ չկար, մաման աշխատում էր, ավելացնեմ 90 ես ու Լուսին են մնացինք եղբորիցս հետո, 90 թվին ծնվեց, չէր ուզում մաման բերել երրորդ երեխային, բայց պապիկը շատ խնդրեց, հորական ասեց, խնդրում եմ բերելի, կարողա տղալնի, ասեց, բա որ բերեմ աղջիկ լինի, ասեց, էլի անունը Եղիշիկ կդնեմ, մենակ դու բեր, բերեց ու աղջիկ ծնվեց։ Ժամանակներ արդեն սեփական ընտանիքի և արջևում 98 թվականն է։ Ինչպես փոխվեց մեր գլխավոր հերոսուհու կյանքը այս թվից հետո։ Փոքրիկ դադարից հետո վերադառնում ենք պատմության մանրամասները լսելու համար։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ, չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Երկրի թիվ 1 թոք շոուն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները և կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են։ Առաջին աշխատավարձով դու ինչ ես գնել։ Քուրիկիս համար մի բան կա մաքուր մեղր։ Ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը, ես ուզում եմ օլիգարխ ուսուցիչ դառնամ, մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ և գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, goodbye։ Իսաբաց լուսամուտներ։ Երկրի թիվ 1 թոք շոուի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։
Անցյալի ստվերները երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում բարի երեկո, եթե նորեք միացել մեզ, հիշեցնում եմ ձեզ կիսաբաց կուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Մենք այն ստեղծել ենք, որպեսզի միասին կարողանանք պայքարել այն ընտանիքների բարեկեցության համար, ովքեր դժվար կարծության մեջ են եւ այսօր հենց մեր օգնության կարիք ունեն։ Կատարեք անվանական դրամական փոխանցումներ այն հաշիվներին, որոնք տեսնում եք ձեր էկրաններին, կամ էլ զանգահարեք #0 60 50 33 17։ Եվ այսպես 98 թվական ինչով նշանավորվեց այս տարեթիվը։ Աշոտը ամուսինս եկավ մեր հարևանի տուն, հեռավոր բարեկամներ իրա, շատ հեռավոր, չգիտեմ ինչի, այցելել էր, հիշել էր, ավելի շուտ ինքը նոր էր ազատվել բերդից, գաղութից։ Ինչի համար էր կարանավայվել։ Այդ երկրորդ անչափահասի առևանգում ինչ-որ, այդպես, արդեն երկրորդ անգամ էր ինքը նստած ազատվել այդ ժամանակ 98-ին, ինքը արդեն երկու անգամ երկրորդն էր դա։ Եվ ինչը գրավեց Աշոտի մեջ ձեզ, որ երկու արդեն կալանավարում։ Խոսելը, ոչ մի բան ուրիշ, ինքը շատ լավ լեզ ուներ։ Այդ ինչ երկու նախադասություն ասեց, որով գերեց ձեզ։ Չեմ կարող ասել։ Չեք կարող ասել։ Չեմ հիշում ճիշտը։ Ինչ էր, ռոմանտիկ էր խոսում։ Չէ, չէի ասի ռոմանտիկ, ուղղակի ասեց, որ շատ լավ կապրենք մենք։ Աշոտը իր մութ անցյալով հայտնի դարձավ ձեզ միայն ամուսնությունից հետո։ Ամուսնությունից հետո, այո։ Այդ որքան կարող էր գրավիչ լինել մի տղամարդ, որ մեկ շաբաթ տևեց ձեր ծանոթություն, կոնֆետա-ծաղկե փնջային հարաբերություններ և համատեղ ամուսնական կյանք։ Դե հիմա այդպես եղավ, իրանք եկան, ծնողներին վերցրեց, իհարկե հայր չունի, մայրներ, հոպարներ, տատիկներ, և այդպես երկու հոգի էլի, բարեկամ չէին ոնց որ, եկան, նենց պատրաստված են եկել, որ նենց չէր, որ ես համաձայնությունս արդեն իրան տվել էի, բայց իրանք սինյով, մատանյով եկան մեր տուն ու ծաղկե փնջով, եկել են ինձ ուզելու։ Բայց այնպես չէ, որ դուք էլ կարող էիք համաձայնություն չտալ դրան։ Չէ, տեղ չտվեցի, երբ որ տուն եկան, չտվեցի։ Ահա, վերցրեցին իրենց սիրիները, հետ գնացին։ Հետ գնացին, այո։ Անցավ դրանից 3 օր հետո, այդ 3 օրվա մեջ արդեն ինքը ինձ կարողացավ համոզել։ Նույն սինիները վերցրեցին, հետ եկան։ Չէ, հետ չեկան, ես փախա։ Էլին սինի, ինչ բան, հա։ Այո, փախա իր հետ ու գնացինք իրանց։ Լավ, այդ գոնե հիշում եք այդ 3 օրերի ընթացքում այդ ինչ կախարդական խոսքեր էր շշնջում ձեր ականջին։ Չէ, չեմ հիշում ուտենց։ Երբ սկսեց մութ ինֆորմացիան Աշոտի դուրս։ Հենց առաջին օրը, երբ որ ինձ փախցրեց ու տարավ իրանց տուն։ Այ այդ օրը իմացա։ Ոնց։ Հարևանները եկան, դե եկել են տեսնեմ, որ Աշոտը ինչ աղջիկ է փախցրել, աչկալուսանքա թե։ Եկել են, որ աչկալուսանքան են, ես էլ ըտենց դիվանու վրա նստած եմ։ Մեկ էլ, ահա, մոտենում է ծաղիկ տատիկ։ Մեկ էլ մի տատիկ եկավ, այո, ծաղիկ տատիկը, նայեց, ասեց, վայ Աշոտ ջան, ես որտեղից ես ճարել ես սիրուն աղջկան, գոնե իրան կկարենաս, պահես ու խելքդ գլուխդ հավաքես։ Այդտեղ արդեն կասկածը իմ մեջ ընկավ էլի, որ ինչ-որ մի բան այն չի։ Հարցրեցիք։ Այդ ժամանակ չէ, դա տանը շատ մարդ կային։ Անցավ մի քանի ժամ, երբ որ բոլորը գնացին, արդեն մերոնք եկան, եկել արդեն գառնից եկան երկու մեքենա, որ ինձ հետ պիտի տանեն, հոպարս է, իր ընկերներն են, հայրիկս չկար, վերջը, հոպարիս տղաներն են, այտենց որ լցվեցին իրանց տուն, դե հազիվ գտել են էլի որտեղը, ամուսինս, բան մեզ մի ռոպեով մենակ իրար հետ խոսենք երկու բար, եթե կգա, թող գա, ասեց, խնդիր չկա։ Այդպես մտանք սենյակ, բա հիմա դու գնալու ես, ու այնքան խղճալի էր ինձ նայում, այսպես աղերսում էր էլի, կարելի էր ասել, ու ես այդ ժամանակ իրան այդ հարց տվի, ասի, բայց եթե հարցի ճիշտ պատասխանես, ինչ ասես ծաղիկ տատին, ասեց, այն հեչ, իրա խոսքը, ես քեզ հետո ամեն ինչ կասեմ, այն հեչ, ուղղակի այդ ժամանակ արդեն խղճահարություն առաջացավ շատ, ու դուրս եկա, ասեցի, որ չէ, ես չեմ գալու։ Իսկ չէիք հասկանում, որ գուցե գալու է ժամանակ, որ ինքդ այդ խղճակ ձեզ։ Չէ, ես այդքան չէ, հեռուն չմտածեցի երբեք։ Երբ պատմեց այնուամենայնիվ Աշոտ իր խոստմանը, երբ հավատարիմ եղավ ու պատմեց, ինչ էր եղել։ Մի 2-3 օր հետո։ Պատմեց, որ ես անցյալ եմ ունեցել, ես երկրորդ կինն եմ։ Ահա։ Այն ժամանակ ինքը Վրաստան առևտուր արել, գնացել եկելա, ու մի հատ վրացի աղջիկա սիրահարվել
այնտեղ ու ամուսնացել է հետը, եթե կարելի ամուսնություն համարել։ 6 ամիս ապրել այդ աղջկա հետ, մայրը, տատիկը միշտ գովերքում էին, որ արտակարգ աղջիկ էր Մարիաննան, արտակարգ, խելոք, բայց խիափախնում 6 ամիս հետո, չգիտեմ։ Ոտենց անհայտ կորում այդ աղջիկը ու նրանից հետո ինքը դատվում է։ Ես այստեղ ուզում եմ հրավիրել ձեր ամուսնու քեռու կնոջը, մորեղբոր կնոջը, ով պատրաստ է պատմելու ձեր ընտանիքի ստեղծման ու դժվարությունների մասին։ Տիկին Էլզան է գալիս կիսաբաց ուսանողներ, դիմավորեք։ Բարի երեկո, Տիկին Էլզա, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Աշոտի կյանքում ինչը մինչև մեր հերոսուհին չդասավորվեց իրականում։ Աշոտը մինչև 2009 թվականը եղել է լավ տղա, ունեցել այդ իր առաջի կնոջ Մարիաննայից հետո, ոնց որ ասած կարելի ասել, իր անիվը միանգամից ֆռաց։ Դրանից հետո ինքը ամուսնացավ Լիլիթի հետ։ Եվ 1 տարի անց հայտնվեցին ձեր տանը։ Ինչպես տեղի ունեցավ այդ պատմությունը։ Լիլիթը արդեն երեխան ունեցել էր, Լյովային մեծ տղային, 10 տարեկան էր երեխան, իմ կոչեցյալ տալը, գիշերվա ժամը 12-ին, երեխաներին հանում ատանից, բալուլը ձեռքին տալով, ասում է, գնացեք դուք ձեր համար առանձին ապրեք, ձեր կյանքը շարունակեք։ Ես տանը մենակ էի։ Մեկ էլ տեսա դուրը ծեծեցին, հելա դուրը բացեցի, տեսա Լիլիթը, բարուրը ձերքը Աշոտի հետ, ասի ես սխերը լնի, խեկեք է, բաքերագին, մեզի տնից հանելա դուրս, ասլա գնացեք, հարանձին ապրեք, 4 ամիս պահել եմ իմ տանը, դե ես էլ ունեմ տղա, մի հատ տղա Հրաշյան, հիմաց տղաս Ռուսաստանում էր, ստեղ չէր, հարս չունեի, բայց հիմի ունեմ հարս, 3 երեխա, թոռնիկներ, ես չեմ պատկերացնում նման տատիկ, որ 10 տարեկան երեխուն հանի տա ձեռը գիշերվա կեսին, ասի գնա ոնց ուզում ես ինձ ապրել։ Լիլիթ, ի՞նչ պատճառ էր։ Լիլիթ, ի՞նչի պատճառով դուրս եկա։ Պատճառը եղբայրներով իրար հետ չէին, ոնց որ թշնամին էր։ Ես այնտեղ եղբայրներ չեմ տեսել։ Իրար փոր էին թափում։ Մի տան մեջ էին երեքն էլ։ Ինքն էր ամուսնացած, միջնեք տեքրես փոքրը չէ։ Այդպես անհաշտություն, անախորժություն, կռիվ, կիսուրս էլ մտածեց, որ մեղավորը մեծ տղան է, բա դու գնացեք ոնց ուզում եք ապրեք, մեկա պիտի դուրս գաք, մեծն եք տան, ու այդ ձև դուրս եկանք։ Ու այդպես սկսեցիք բարեկամների տներով։ Դուրս եկանք, 4 ամիս ապրել ենք քերագին ենց տանը, այդ ժամանակ Լևոնիկը հիվանդացավ աղիքային։ Չէ, մինչև այդ, իրանք 4 ամիս մնացել են իմ տանը, ես Լևոնիկին պահել եմ իրանք ամուսիններով Զիբիլանոցներից, Շուշա են հավաքել, Շուշա, կիլոն 11 դրամով, տոննան 11,000, տարել են Արզնի, հանձնել են, որ կարացել են իրանք իրանց գոյատև են, ունեցել են մի փոքր գումար, ես արդեն գնում էի Ռուսաստան տղայիս մոտ, ասի մնացեք իմ տանը, ապրեք, մինչև ես հետ կգամ, բաչե քերագին, մենք գնանք ու հիվանդացավ Լևոնիկը թունավոր լուծով, հա, թունավոր լուծով հիվանդացավ իր մաման, տարավ Գառնի, տարավ Գառնի ու 5 տարի իրանք ապրել են Գառնի, չնայած ես միշտ կապեր եմ ունեցել իրանց հետ, զանգել եմ Լիլիթյան, ոնց եք, ինչ եք, ոնց եք անում, ոնց եք ապրում, բա քերագին, լավ ենք, հետո իմացա, որ արդեն եկել են քաղաք, մեծ դեկորս Հայաթում, ինչ-որ մի 300 մետր հողամասի վրա մի հատ դոմիկ են դրել, ու ապրել, ապրում են այդտեղ։ Ու դրանից հետո Աշոտ այդ 2009 թվին այդ ավարյան, որ տվել էր, այդպես մի անգամից, ոնց որ ասած ինքն իրան կորցել էր, օրերով, շաբաթներով, դաժե ամիսներ ա եղել, որ տուն չի եկել։ Ու բանը հասնում է գլխավորին, այդպես շրջապտույտներ կատարելով տարբեր տեղեր, տարբեր մարդկանց մոտ տանիք փնտրելով, ցավը ցավի ետևից, դժբախտությունը դժբախտության ետևից, ահա առաջին ավտովթարը ձեր ամուսնու։ 2009 թիվներ, նոյեմբերի 16-ը, ես արդեն հղի էի երրորդ երեխայով, Սուզանայով, մենք բոլորս մեջն էինք, ես էլ, Սոնան էլ, Լևոնն էլ, խմած էր, սթափ վիճակ չէր մոտը,
Մայթին կանգնած էին երկու հատ թանկարժեք մեքենա, արագ քշելու ժամանակ չէ, ինքը քշում էր, բայց այդ մեքենաները կանգնած են եղել էլի ճամփի եզրին, ինչ որ մի հատ օբյեկտի մոտ, այտենց թե ոնց եղավ, ինչ եղավ, այն կարգի խփեց, որ այն մեկը մեկին հարվածեց, ու այդ երկու թանկարժեք մեքենաները սենց հաճախ ոկելիցի ազդեցության տակ նստում ղեկին։ Չէ, հաճախ չէր, այդ օր բանակի քեֆ էր, հորքրի տղայի իր բանակի քեֆն էր, իրանց տնից տուն էինք գնում։ Երկրորդ ավտովթար ևս տեղի ունեցավ։ Երկրորդ ավտովթարը 2010 թվականի դեկտեմբերի 8-ին։ Դրա պատճառը ի՞նչն էր։ Դրա պատճառն էլ արագության գերազանցում, Լևոնն էլ մեջը։ Երկու դեպքում էլ մեղավորը նա էր։ Հա, ինքն էր, այն ժամանակ չկար ապահովագրական այդ ընկերությունները։ Ինքը որ այդ առաջի ավտովթարը տվեց, այդ տղաներին բերեց մեր տուն։ Բերեց, եթե կարելի է տուն համարել, ասեց, ստեղ եմ ապրում, ես այ մեղածը, դուք ձեր մեքենաները սարքեք, ինձ թիվը ասեք, ես ձեզ կվճարեմ, հիմա որ սպանեք էլ, ես գումար չունեմ։ Տարան, այդ երկու մեքենաները սարքեցին, եկան ասեցին $7,000, ասեց, ես կաշխատեմ ամսեկան, ձեզ կվճարեմ, որով համաձայնեցին, համաձայնեցին, մեր վիճակը տեսնելով, ասեցին, եթե բախտդ բերեց, ասեց, ուղղակի այս պայմաններով ես ապրում, եթե դու տուն ունենայիր գոնը, տունդ կվերցնեինք ձեռքիցդ։ Երկրորդ ավտովթարին գումարվում է ևս մեկ։ Երկրորդ ավտովթարը իր մեքենան չէր, մեր թաղում ցելոֆանի ցեխ կա, այդտեղ էր մտել էր այդ ցեխի մեքենան էր քշում, այդ իր մեքենան չէր սեփական, այդ մարդկանց մեքենան էր, տվել էին, գնում էր, այտենց ցելոֆաններ էր հավաքում, բերում խանութներից հավաքում էր, այդ աթխոտները բերում հանձնում էր իրանց, այդ էլ այդ ցեխի տիրոջ մեքենան էր, $5,000 էլ ինքը ասեց, իմ մեքենան արժեր էր, այն կարգի էր խփել, որ այդ իր հնարավոր չեղավ սարքել, $1,000-ով ծախեցին։ Ինչ նվեր է սեփական տարեդարձի օրը ընտանիքի անդամներին, կնոջն ու երեխաներին պատրաստել Աշոտը, փոքրիկ դադարից հետո դուք կիմանաք կիսաբաց լուսամուտների եթերում, հեռու չգնաք։ Երկրի թիվ 1 թոք շոուի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Երկրի թիվ 1 թոք շոուն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները եւ կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են։ Առաջին աշխատավարձով դու ի՞նչ ես գնել։ Քուրիկիս համար մի բան կա մաքուր մեղր։ Ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը, ես ուզում եմ օլիգարխ ուսուցիչ դառնամ, մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ եւ գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, goodbye։ Իսաբաց լուսամուտներ։ Բարի երեկո, դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, շնորհակալություն ճիշտ ընտրության համար, եթե նոր եք միացել մեզ, ծանոթացեք թեմային։ Լիլիթ Ասատրյանը կյանքի դժվարությունների համը զգացել է դեռ վաղ մանկուց։ Ինքն իրեն մեղադրելով հարազատ եղբոր դաժան մահվան մեջ, նա ուշքի եկավ միայն Աշոտի հետ ամուսնությունից հետո, բայց այս անգամ էլ կյանքը նոր փորձություններ էր նախատեսել Լիլիթի համար։ Ամուսնու մութ անցյալի մասին Լիլիթն իմացավ միայն համատեղ կյանքի ընթացքում, ով էր Աշոտը, ինչ էր թաքցնում իր կնոջից և որտեղ են այսօր նրանց ընտանիքում ծնված երեք երեխաները, կիմանաք երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում, անցյալի ստվերները կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այսպես վերադառնալով շարունակենք 2013 թվական մարտ ամիս, մարտի 25։ Մարտի 25-ին ես ու Լևոնս
ծաղկազարդ էր ամսի 24-ին, մարտի 24-ին անցյալ տարի, փիսիկներ էին քաղում դաշտերից, այդ ճյուղերից, ուրիշի վեր տանում էին եկեղեցու մոտ վաճառում էինք, մեր մոտ դաշտ կա, հենց տան մոտ է, էլի այդ, դե հիմա ինչ էլ տարբեր է եղել մեր աշխատանքները, հիմնական գործ չենք ունեցել, այտենց գնացինք երեխու հետ քաղեցինք, բերեցինք, երկու օր քաղեցինք, որ տանենք ծախենք ամսի 24-ին, ինքը մեզ տարավ ընտեղ, բայց ես է գնամ իմ գործին. Մենք մինչև իրիկունը ժամը 9-10 ծախեցինք ու վերադարձանք տուն։ Տուն չեկավ, մտածեցի, դե ինքն ասում է, ինձ հետ գործ չունեք, ես իմ պարտքերը պիտի փակեմ, մինչև կվերջացնեմ, նոր կանցնեմ ձեզ։ Երեխեքին հավաքեցի, պարկեցինք, որ քնեն, գիշերվա ժամը 3-ին զանգ եկավ։ Վերցրեցի, տեսա Աշոտի մեծ քերուկիննա, բա ուր է մարդդ, սենց բան, ասի ցեխում է երևի։ Ասի տունը չի, ինչ ա եղել, բա Արտաշատ ա գնացել, բռնվել ա, արդեն ինձ ամեն ինչ պարզ էր, ինչի համար ա բռնվել։ Ինչն էր պարզ, ինչի համար կարող էր բռնված լինել։ Դե այդ Արտաշատ ինքը գնում էր այդ նարկու, այդ բանի հետևից, այդ խոտի, բայց պա ինքը ասեց, որ աղբերս զանգել, ասել անին հիվանդա, խնդրում եմ ինձ 7000 դրամ փող հասցրու, տարա երեխու փողը, որ հասցնե, դեղ պիտի առնեին, ճանապարհին տեսա այդ խոտը։ Ձեր ամուսինը թմրամոլ է նաև։ Ու քաղեցի, գիտեք չեմ նկատել, ինքը երբեք իմ մոտ մինչև այդ ժամանակ էլի, դե որ նորմալ մարդը, չգիտեմ, նորմալ ասեմ, թե ոնց, ինքը իմ մոտ տանը չի ունեցել, դրսերում երևի ծխելա, չգիտեմ։ Քիչ առաջ դուք ասում եք, ձեզ համար երբ որ զանգեցին, ասացին, թե ինչ է եղել, միանգամից հասկացաք։ Հա, հասկա, լսել էի, բայց ինքը որ իմ գիտեի, որ անում ա նման բան, բայց ոչ, տանը կամ մեր մոտ։ Երբ որ դուք ֆինանսական դժվար իրավիճակի մեջ էիք ու նման բաներ էիք լսում, ենթադրում եք, չէ՞, որ դրա համար գումար է պետք։ Թմրամոլ լինելը թանկ հաճույք է։ Եվ որևէ մեկը դա անվճար չի մատուցում։ Հրաշյան, ինքը կյանքում դրա վրա փող չի ծախսել, եթե պետք է որտեղ էլ որ տենա, ասենք մի հատ կանե փիքոլ տենա, կքաղի, կքաշի, ինքը այդ ձևի թմրամոլ ա եղել, որ ասեմ ինքը փող ծախսի, դա սուտ բան ա, այդպես թմրամոլ չի եղել, որ ասեմ ինքը հենց, հա, գիտեք ինչ փող ծախսի, առնի բան, ինքը ընդամենը… Հիմա դուք որպես քերուկին գիտեք, հա, որտեղ ինչ քոլ տեսնում ա վերցնում ծխում։ Կապ չունի իմ տալի տղենա, բայց ես ճիշտ եմ սիրում խոսալ, օգտագործել ա, բայց որ ասենք փող ծախսի առնի, դա բացառվում ա, այտենց բաներ չունի իրա մոտ, ինքսքի նորմալ իրա երեխեքի վրա էս, հա 2009 թվից փող չի ծախսի, այ խոսքս դրան է վերաբերում, որ երկար ժամանակ է ձեր ամուսինը պարտքեր փակելով է զբաղված, չգիտեմ, կարո՞ղ, դուք հիմա ապրում եք նույն տանը, ճիշտ է, բայց բացարձակ ամուսիններ չեք, դե գիտեք ոնց ամուսիններ, սրված ա մեր հարաբերությունները, չլինելուց միշտ վեճեր ա եղել, շատ հաճախ վեճերը, ու ինքը ինձ ասում ա, դե համբերի մինչև պրծնեմ, բայց այդ պարտքերի շարանը չի, այս 5 տարի չի վերջանում այդ 12,000 դոլարը, չի պրծնում, չգիտեմ, որքան եք արդեն հասցրել հատուցը, ես ինձ համար չգիտեմ, ես չեմ հետաքրքրվում իրա, հիմա դուք ամուսիններ եք, թե ամուսիններ չեք, դե մի տան մեջ ենք ապրում, դա դեռ ոչինչ չի նշանակում, հա մի տան մեջ ենք ապրում, բայց ինքը մեզ ոչ մի ձևով չի կարողանում, այսինքն դուք ձեզ համար, ինքը իր համար, շաբաթվա 2 օրը նորմալ հարաբերություն ա լինում, 5 օրը ոչ, չենք նորմալ հարաբերություն, հաճախակի չենք խոսում, նորմալ հարաբերություն ասվածը ո՞րն է ձեր դեպ, որ գոնե խոսում եմ հետը, այ հետա, որ նեղացած չենք, իսկ մնացած 5 օրերն ինչ է կարող, ինքը կարագա իր նախ տանը հաց չի ուտում, իրա սուրճը ինքը կեփի, կխմի ու կպարկի, կքնի, առավոտը նորից կգնա, դե ինքը ուրիշ մնալու տեղ չունի, շատ անգամ եմ, երբ որ վեճ ա եղել, ասել եմ թող գնա էլի, ինչի համար ես գալիս, եթե տեղ ունենար գնալու, ինձ թվում ա կգնար, ինձ մի հատ այդ կանեպի տարբերակով, ճիշտ է, ես որպես մասնագիտական ուրիշ հետաքրքրություն չունեմ այդ կանեպի հանդեպ, այդ ինչպես հասկանամ այդ մարդը, որ որտեղից կարողանում էր գտնել, այդ կանեպը պոկում էր և ծխում, հիմա ինքը տեղերը գիտեր, որտեղ կանեպ կա գնում, հիմի բոլորի հողամասներում էլ այդ կանեպը, մեր տատիկները նեվախտ կանեպը ցանել են, աղանձ են արել,
Հա, ինքը տեղերը գիտեր, որտեղ տատիկ կա, որ աղանձի համար կանեփը կա, հա, որ ասենք ինքը տեղերը գիտի կամ չգիտի, ուզում ասեմ նման մարդիկ կյանքում օրինակ այդ տիպի տղաները, եթե ինքը երեխայի մասին չի մտածում, խոսքի ասում ես պարտքերս պետք է տամ, որ դից վերեմ փող, որ երեխեքին նայեմ, որ գայս եմ երեխեքս ինձանից հաց են ուզում, ես ընկնում եմ կանտուզիայի մեջ։ Անթարապես կանեփի հետ ընդհանուր աղերս ունի հետիկ։ Այս ավտովթարները կանեփը եւ մնացածը երեխաների վրա է միայն ազդում։ Այո, մենակ երեխան, որը պիտի դպրոց գնար առաջին անգամ, սեպտեմբերի 1-ին դպրոց չի գնում ֆինանսների բացակայության պատճառով, խոսքը Սոնային է վերաբերում։ Առաջին զավակը եւս չի գնում դասի, եւ այլն, եւ այլն, եւ այսպես շարունակ։ Իսկ հայրիկը ընկած կանեփ է ման գալիս, հա։ Ես առաջարկում եմ նաեւ լսել Աշոտին, մենք նրա հետ ընդամենը հեռախոսազրույց կարողացանք ունենալ, ահա թե ինչ է նա ասում սեփական դեր ընտանիքում ստեղծված իրավիճակի մասին։ Ես ընտանիքում կա խնդիրներ ունեմ, ուղղակի ես չեմ իմանում երեխեքի բայեմ, թե բարքերս թակեմ, ես $12,000 տարիքի տակեմ, ծավալյան երեխեքում կա, մենակ աշխատում եմ, որ ես կարողամ ամեն շաբաթ դրանց փողերը թակեմ, դրծնեմ նոր դրանից հետո։ Ես իմ երեխաների համար լավ մայրը ընտիր, ես չեմ կարում ամեն րոպե տուն գամ, կամ ես մի օրեկան դե 3000-ը, 2000-ը, 5000-ը ավարտնեմ, ես կկարողանամ բարքերիս պրծնեմ, ես ընդ դպրոց չի գնամ, աշխատում եմ բացի փողա բերել տուն, ես ուզում եմ որ գնար ինքը սովորել, բայց հնարավորություն չկա, չեմ էլ կարում ասեմ խոսքի իրան գնաց, չեմ կարա ես իրանց հետ ամեն րոպե երեխին սոված գա դեմս, ես ինչ չեմ ների, ես էլ չեմ կարում, էլ մի քիչ են ոքի կանապես ես։ Ես առաջարկում եմ տաղավար հրավիրենք նաև ձեր ընկերուհուն Տիկին Ռոզա Ավաքյանին, նա եւս այստեղ է, լսենք նրանից։ Բարի երեկո Տիկին Ռոզա, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, որքան ժամանակ է ճանաչում եք Լիլիթին։ 10-ից ավելի տարիներ, բայց վերջի 5 տարվա ընթացքում էլ ավելի մտերմացավ մեր կապը, հարաբերությունները, ավելի հաճախակի էին հանդիպումները, այդպես 10 տարի, վերջի 5-6 տարիների ընթացքում բավականին մոտ, այն ժամանակ ավելի երիտասարդ, հիմա արդեն ավելի հոգսաշատ, կյանքի բազմաթիվ հարվածներ, ցնցումներ տանելուց հետո, ամեն դեպքում ես իրան ճանաչում եմ բավականին արտաքուստ, ուրախ, զվարթ, բայց ներքուստ բավականին լուրջ մարդու։ Այսօր Լևոնը, որ որդին, որ 15 տարեկան է, դպրոց չի գնում, չի ստանում կրթություն, աշխատում է գումար, որպեսզի ընտանիքը գոյատևի, քանի որ հայրիկ իր պարտքերն է փակում։ Դուք նորմալ եք նայում այս հարցին։ Գիտեք ինչ, հաճախ չի, որ մեր կյանքը դասավորվում անեց ոնց որ մենք ենք ուզում։ Ցավոք, դուք իրավացի եք։ Շատ լավ, ստեղ իր անզորության հարցն է, ի՞նչ անի, ասեք։ Ինչ կարող է անի, որ չի անում մայրը, ինչով կարող է օգնել որդուն, որ չի օգնում, ես կարող եմ, ես ընդունում եմ, որ նա կարող է որոշակիորեն աշխատել եւ ինչ որ կերպ օգնել ընտանիքին, բայց դա կարող է անել դպրոցից հետո, պահել, դուք էլ կարող եք պահել երեխային, եւ ես ոչ թե ոչ կարող եք, այլ պարտավոր եք պահել 4 տարեկան երեխային, եւ դա Լևոնը չպիտի որ ձեզ ասեր, նստեք եւ երեխային պահեք, իրան տղամարդ։ Վերջապես մի բան կա, էլի, ես էքսպերտների մեջ տղամարդը ես եմ, Հրաշ ջան, մենք երկուսով ենք այս տաղավարում, որ կարողանում ենք որոշակիորեն տղամարդու դիրքից խոսենք, ի՞նչն է խնդիրը, դուք ունեք 4 տարեկան երեխա, 10 տարեկան երեխա, ունեք մի հատ ամուսին, որ ասում եք դուք, որ ձեր ամուսինն է, ես չգիտեմ, մնացած որևէ գործողություն, ինձ համենայն դեպս դա չի հուշում, որ նա ամուսին է ընդհանրապես, ուրիշի պարտքն է տալիս, ձևավորեք պարտավորություն իր երեխաների հանդեպ, ինչու ալիմենտի պահանջ չեք ներկայացնում այդ ընկերը, որ ձեզ է պարտք լինի, կարող է եւ այդ պարտքի զգացողությունը բերի նրան, որ ձեզ էլ պարտք փակվի, լիներ ալիմենտի պահանջ, եթե լիներ հայրություն ճանաչված, պարոն Եգանյան։
Ամուսնություն գրանցված չկա, ես կարող եմ շարունակել ինչ մասին։ Չկա ամուսնությունը գրանցված։ Մտեք, խնդիր դրեք, թող երեխայի սերման փաստը ճանաչվի։ Ես հասկանում եմ այս մարդը, երևի դա գաղութի հետևանքն է, թե ինչ մտածելակերպ է, որ ես ասել եմ, որ կփակվեմ, ես տեր եմ իմ խոսքի։ Բայց այդ տիրոջ գաղափարը իր սեփական ընտանիքի հանդեպ չկա։ Տերեք դուք ձեր ընտանիքին, ինքը տեր է իր տղամարդկային խոսքին, ինչ որ մեկին պարտք է պետք է փակվի։ Մտեք, պահանջեք սերման փաստը հաստատեղ եւ ալիմենտային պարտավորություն սահմանեք, որպեսզի ինքը հասկանա, որ տերա նաեւ այդ պարտքի համար։ Շնորհակալ եմ, Լիլիթ։ Պարոն Եգանյան, ես հետ լիովին համաձայն եմ, բայց միայն սերնափաստը հաստատելու համար 600 000 դրամ պետք է գումար վճարվի։ Տվյալ դեպքում տիկինը կարծում եմ կդժվարանա այդ գումարը վճարելու։ 600 000 դրամի մասին չի խոսքը, իմ կարծիքով գիտեք ինչ կա, իմ համար շատ էական է այդ փաստը, ես տիկինը մի խնդիր էլ ունի, պարզի այդ մարդը արդյոք ընդունում է, որ այդ երեխաները իր երեխաներն են։ Ժողովուրդ ջան, տիկինը բացարձակ չի բողոքում իր ամուսնուց, տիկինը սիրում է իր ամուսնուն, չի ուզում ընտանիքը քայքայվի։ Տիկին ամեն ինչի պատրաստ է հանուն իր ընտանիքին, չի՞ եք դուք այստեղ ուզում ալիմենտ, բաժանել, բան։ Ուղղակի եկեք տիկնոջը օգնենք աշխատանքի հարցում։ Ես տղամարդուն չասեցի, ասեցի հանուն իր ընտանիքի։ Եթե այդ ամուսինը պետքա գա միայն սուրճ խմի, առավոտյան վերկանա գնա, մի հատ մունատով ասի, ես իմ պարտքերն եմ տալի, բայց իրա պարտքը, իր ամենամեծ պարտքը այդ իր երեխաներն են, որ ինքը այսօր պարտավոր է այդ երեխաներին պահի։ 600 000-ը, որ ասում եք, մտեք անպայման դատարան, թող ինքը հայրություն պարտադրեք, որ ինքը հայրությունը ճանաչի։ Այդ 600 000 դրամը, եթե հաստատվեց, որ նա հայրն է, ինքը պետք է վճարի։ Դատարանը էլ ձեզանից չի վերցնի, կվճարի հայրը այդ գումարը։ Ու անպայման, ճիշտ ասես պարոն Եգանյանը, պահանջեք, որ ինքը անպայման ալիմենտ տա, որ ինքը ինչ-որ պատասխանատվություն ունենա, ուրեմն ինքը մեկ ուրիշին պարտք է, իր կյանքի մասին է մտածում, որ իրան չվնասեն, բայց չի մտածում, որ իր երեխեքն են վնասվում, մեկը անգրագետ է մնալու, մյուսը հիվանդություն է ստանալու, այն մեկն էլ Աստված գիտի, թե ինչ կարող է լինել։ Բայց կներեք, ներեգություն, դուք չեք կներեք։ Ձեզ խորհուրդ կտամ, դուք ամուսինը ընտանիքա դրեք մի կողմ, այդ ամուսնուն, դուք ամեն ինչ պետք անեք, ինքը գնա դպրոց, ձեր տղան կարող է աշխատի, սովորելուց հետո նա կարա ոչ թե երկաթներ բարձի, ի վերջո այդ երկաթները կարելա դասից հետո էլ բարձել, որտեղ մինչև ժամը 9-10-ը բարձում են, չնայած դա էլ անընդունելի, նա կարողա ծաղիկ վաճառի, նա կարողա թերթ բաժանի, այնքան հեշտ գործեր կա, որ էլի կարողա ինչ-որ մի գումար աշխատի։ Սա երկրորդը, երրորդը ձեր 4 տարեկան երեխային կօգնենք անպայման, թող երեխան գնա մանկապարտեզ, որ դուք լինեք ավելի անկախ եւ անկախ ու կարողanak մի աշխատանք է դուք անեք։ Եթե պետքա, ես մենք կարող ենք օգնենք, գնաք առավոտյան երեխան մեկը մանկապարտեզ, մյուսը դպրոց, դուք եք գնաք այնտեղ մինչև ժամը 2-ը, 1-ը, ինչ որ մեկի տանը ձեր մաքրությունը անեք, կամ շաբաթը մի 2 անգամ գնաք այնտեղ էլի տանը մի գործաներ, էլի ձեր գումարը կարող եք ունենալ։ Տիրելի հոգեբան, ես նաև ձեզ մի խնդրանք ունեի, աշխատել ընտանիքի հոր հետ։ Խոսակցությունից ես հասկացա, որ այդ տղամարդը դեպրեսիայի մեջ է, արդեն անկարող վիճակ է։ Այո, եւ քերուկինն էլ է վկայում այն մասին, որ պարզապես հենց այդ փորձություններից հետո նա չկարողացա ոտքի կանգնել, բայց ես այնուամենայնիվ թույլ տվեք չմեկնաբանեմ։ Այստեղ երկու ծնողներն էլ, երեխաների ծնողներն էլ, այսինքն տիկինը եւ իր ամուսինը, երկուսն էլ մեծ էգոիստներ են, որոնք մտածում են իրենց կաշվի մասին, իրենց խոսքի մասին, իրենց կյանքի մասին, իրենց հարմարության մասին։ Այստեղ ոչ ոք չի մտածում երեխաների մասին, նրանք անպատասխանատու կերպով ծնել են մեր 3 երեխա եւ անպատասխանատու կերպով են վերաբերվում այդ երեխաների մեծանալուն, դաստիարակությանը, կրթությանը եւ մնացած բոլոր հարցերին։ Ինչ անել եւ ինչպես պարտադրել պատասխանատվության, փոքրիկ դադարից հետո մենք գալիս ենք շարունակելու զրույցը անցյալից եկած թվերների հետ։ Երկրի TV1 Talk Show-ի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV Հերուստանգերության պաշտոնական ալիքում։
Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Երկրի թիվ 1 թոք շոուն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները եւ կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում։ Բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են։ Առաջին աշխատավարձով դու ի՞նչ ես գնել։ Քուրիկիս համար մի բանկա մաքուր մեղր։ Ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել։ Մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը։ Ես ուզում եմ օլիգարխ ուսուցիչ դառնամ։ Մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ եւ գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, goodbye։ Իսաբաց լուսամուտներ։ Լիլիթ Ասատրյանը կյանքի դժվարությունների համը զգացել է դեռ վաղ մանկուց։ Ինքն իրեն մեղադրելով հարազատ եղբոր դաժան մահվան մեջ, նա ուշքի եկավ միայն Աշոտի հետ ամուսնությունից հետո, բայց այս անգամ էլ կյանքը նոր փորձություններ էր նախատեսել Լիլիթի համար։ Ամուսնու մութ անցյալի մասին Լիլիթն իմացավ միայն համատեղ կյանքի ընթացքում։ Ով էր Աշոտը, ինչ էր թաքցնում իր կնոջից և որտեղ են այսօր նրանց ընտանիքում ծնված 3 երեխաները, կիմանաք երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում, անցյալի ստվերները Կիսաբաց լուսամուտներից ներս։ Շնորհակալություն, որ ընտրել եք երկրի գլխավոր թոքշոուն, դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք հիշեցնելով ձեզ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Այսօրվա ընտանիքին ևս դուք կարող եք անվանական դրամական օգնություն ուղարկել կամ նյութական օգնություն զանգահարելով 060 50 33 17։ Վերադառնալով խոսք եմ ուզում տրամադրել իհարկե նաև Հասմիկին, բարի երեկո։ Ուրեմն Տիկինը մի հատ շատ կարևոր դեպքի մասին նշեց, երբ որ իր եղբայրը մահացավ, ինքը մեծ տրավմա ուներ ու մեղքի զգացում, եկեք կանդրադառնանք նաև այդ փաստին։ Ես կարծում եմ ինքը ուղղակի չի վերապրել ու չի հասունացել, այսինքն մնացել է որոշակի փուլում, որ ինքը պետք է հաղթահարի, ու դա այսօր իր դժբախտությունների պատճառը, չգիտեմ ինչու ինքը կապում է այդ մեղքի զգացման հետ, այսինքն ինքը դեռ այնքան չի կայունացել որպես անձ, որ ամբողջ պատասխանատվությունը կարողանա վերցնել, ու ինչպես նշեց մեր մյուս մասնագետը, այստեղ մի տեսակ ինչ-որ ինքը շատ վարթագույն աչքերով է ուղղակի նայում այդ ամեն ինչին, այսինքն ես կապում եմ դա ոչ այնքան իր հասուն անձ լինելու հետ փաստի, խնդիր ունենք, խնդիրը պետք է լուծենք, որպեսզի Տիկինը կարողանա այդ վարթագույն ակնոցները հանել ու կարողանալ իրավիճակին ու փաստերին ռեալ նայել, կարողանալ հասկանալ, որ կրթությունը ամեն դեպքում կարևոր է։ Եթե անգամ իր մոտ չի ստացվել, ինքը այդ ամեն բացը պիտի կարողանա փոխարժեք հատուցել տալ իր երեխային։ Իսկ ամուսնու մասին ինչպես նշվեց, չգիտեմ, ինչ որ պահանջներ ուղղակի ես ինչպես հասկանում ամուսնական այդտեղ հարաբերություններ անգամ չկան, ու թե ինչն է պատճառը, որ իրենք շարունակում են ապրել, արդեն դա փաստի մյուս կողմն է, որ մենք չենք հասկանում, ինչ որ համագործակցություն ենք տեսնում նույնիսկ ես այսօր չհասկացա գալու այստեղ գալու իմաստը, այսինքն ինչ հայտ, ինչ է, ինչ էր ինքը դրա նպատակը։ Կիսաբաց լուսամուտների ուշադրության կենտրոնում է այս թեման միայն մի պատճառով, որ երեխաներն այսօր չեն ստանում իրենց մանկությունը, չեն ստանում կրթությունը եւ նշանակում է չեն ունենալու արժանապատիվ ապագա։
Ես համենայն դեպս հույս ունեմ, որ բավականին գրագետ եք դուք խոսում, այսինքն ես կարծում եմ, որ ձեր երեխաները ձեզնից ելի շատ բան կարող են սովորել։ Շատ համառա Լևոնը, ես 1000 անգամ եմ իրան ասել, իրոք շատ համառա։ Տիկին, դուք գնեք նրա ձեռքից եւ ուպեկցեք, 1, 2, 3 եւ այդ համառությունը ի վերջո տեղի կտա, եթե դուք կարողանաք ճիշտ օրինակ ծառայել։ Դուք հիմա համարվում եք միայնակ մայր, 3 երեխա ունեք անչափահաս, մի երեխան է մանկահասակ, ինչի՞ չեք ստանում նպաստվոր։ 18,000 ինչ-որ քանիս ա մի երեխայի համար։ 4 տարի դիմում եմ, նպաստ, Սուզին երբ որ ծնվեց, այդ միանվա գումարը բերեց մեր պոչտայի աշխատողը, տարիքով կիներ նվարտոտամ, 2 ժամ ման էր եկել, որ ինձ գտել էր, Ասատրյան Լիլիթնովա, որ այդ 430,000-ը բերի։ Ու եկավ մեր պայմանները տեսնելով, ասես նպաստանում ես, ասես որ, ասեցի չէ, ասես ես քեզ կօգնեմ, կստանաս, բայց ինչի՞ մինչև հիմա չես ստանում։ Անցավ դրանից հետո մի ամիս, ես գնացի պոչտա, արդեն այդ կինը դուրս էր եկել, չէր աշխատում, ու տենց… Սիրելի տիկին, պոչտային չպիտի դիմեք, կան պատկան մարմիններ, որոնց պիտի դիմեք ու որոնք ես գնաց այդ կնոջ հետևից, որպես ինքը ինձ օգնի։ Եկեք այստեղ մեկ զուգահեռ ես անցկացնեմ, նայեք այդ նպաստի հետ կապված, որը որ բնականաբար հաճելի վիճակից չի, որ մարդ կարող է գնալ դիմել, պետությանը խնդրում եմ ինձ օգնեք, բայց այստեղ երկու ճանապարհ կա, կամ այդ օգնությունը պետք է ստանանք ձեր ամուսնուց, էլի իրավական ճանապարհներով, կամ պետք է ձեր այդ միայնակության կարգավիճակը օգտագործելով այդ օգնությունը ստանաք պետությունից նպաստի ձևով։ Հիմա ես այս սոցիալական ծառայությունները այդպիսի հոյակապ վիճակում չեն Հայաստանում, այդ միավոր բալ հասկացողություններն էլ շատ խնամքով իրենց մոտ են պահում, որպեսզի տեսնեն ձեր սոցիալական կարգավիճակը, ցենզը համապատասխանում է թե չէ։ Մի աչքի փոչով նայում են, ասում են համապատասխանում, մի աչքի փոչով էլ նայում են ձեզ, ոտից գլուխ, տենան ինչ է կարել, մի հատ էլ ասում են, հենց այնպես գնացել եք, ամեն ինչ արել եք, որ միայնակ մայր ձևակերպեք, երևի տենց են ասում։ Այդպես էլ ասում։ Որպեսզի գաք, դարեք պետության ուսերին եւ փողը վերցնել։ Դուք ձեր համար որոշում պետք է կայացնեք, կամ արժանապատիվ ձեր փաստացի ամուսնուց պահանջեք այն ինչ որ ինքը պարտավոր է տալ, քանի որ ինքը չի գիտակցում այդ պարտավորությունը, կամ հույսները դնեք պետական նպաստի վրա։ Եթե հույսը դրեցիք պետական նպաստի վրա, ես անձամբ որպես փաստաբան ինչով կարող եմ ձեզ կօգնել, բայց դա լուծումը չի։ Տիկին Անտոնյանի հետ մենք խորհրդակցեցինք եւ մեր աջակցությունը կլինի նրանում։ Շնորհակալություն նաեւ Կիսաբաս Լուսամոտնային, Լիլիթ, կարող եք հայտնել առաջինը, որ ձեր փոքրիկին մենք կաջակցենք, որպեսզի մանկապարտեզ հաճախի տղային դպրոց, իսկ ձեզ աշխատանք կտրամադրի։ Ինձ համար ամենամեծ շնորհակալությունը կլինի այն, որ այս ամենը կյանքի կկոչվի, իսկ ձեր դեպքում ես վստահ եմ, Լիլիթ։ Ես հուսով եմ, որ դուք էլ մի քիչ ավելի ուժեղ կլինեք, այս դեպքում արդեն նմանվելով գուցե ձեր որդուն, որը 15 տարեկան է։ Առողջ ու երջանիկ եղեք բոլորդ, եւ եթե ցանկություն ունեք օգնել այս ընտանիքին, ապա 06 50 33 17 մենք սպասում ենք ձեր արձագանքներին եւս։ Ցտեսություն։